Հետո այդքան ինչ ես ցավում դու որ կառույցնես որ այդպես հանրապետական ես։ Չես գոնե որ դու հանրապետական։ Չէ, ուղղակի նա ասում են Հələ մի րոպե երեխա, հələ մի րոպե սպասեք, մեկը դասեք, հասկանամ ինչ եք ասում։ Շանսեր ինչպես է գնահատում եւ ընդդիմության միավորումը հավանական համարում եք պատրաստ։ Միանշանակ ընդդիմությունը ուրեմն այսպես։ Ես բարձրաձայնել եմ եւ ասել եմ, ով շատ ձայն կհավաքի, ուրեմն նրան եթե ինձանից որևիցե մեկը ընդդիմությունից շատ ձայներ հավաքեց, միանշանակ մենք միանալու ենք իրեն եւ առանց պաշտոն զբաղեցնելու։ Իսկ եթե ես շատ ձայներ հավաքեցի, ուրեմն այդ սկզբունքը պետք է կիրառեն։ Եթե այդպես չկիրառեն, նշանակ ով չհամաձայնվեց, ուրեմն ԿՊ-ի հետ համագործակցում է։ Բայց քննարկում ունեցել եք արդեն այդ թեմայով մյուսը։ Ոչ մեկի հետ քննարկում չեմ ունեցել, ոչ մեկին չեմ տեսել, ես ընդհանրապես քաղաքական չեմ խոսում, ես խոսում եմ ճշմարտությունը եւ հույսով եմ, որ այդպես բոլորն է պետք է մտածեն։ Եթե ոչ, ես ուրեմն այնպես կանեմ, որ բոլորը կիմանաք, ամբողջ քաղաքը եւ երկիրը, ով հանգարց ուրիշ ձևի բան արեց, անպայման պետք է տեղեկացնենք բնակիչներին։ Այսինքն, եթե ընդդիմություն է ու ընդդիմությունը չի միանում այդ սկզբունքով, շատ ձեներ հավաքողին, դա նշանակում է դիտավորյալ է։ Հիմա եթե մի քանի ընդդիմադիրներ միավորվեն եւ առաջարկեն ձեզ միանալ իրենց, դուք կմիանաք։ Ուրեմն եթե մի քանի ընդդիմադիրներ իրար միանան, հասկանալի ու առաջարկեն ինձ, ու իմ ձայները իրենցից շատ լինի, ես միայն կծիծաղեմ այդ ժամանակ։ Եթե մի քանիսի ձայները հավաքվում են, ու իմ ձայների չափ չի լինում, հետո ինձ ասում են, գիտեք ինչ կա, դուք պետք է մեզ միանաք, այդ բոլորի ծիծաղը կգա, այդ ժամանակ գյումրեցիքս է էպած հավի խնդալը կուկա։ Բայց տեխնացու եք պարոն Ղուկասյան։ Ես քեզ չեմ պատասխանի։ Պարոն Ղուկասյան ասում են Սպասեք տղաճա, այս կողմից հարց կա։ Քաղաքական քաղաքավարություն ունեցեք, ու հետո բան կա, այսքան մարդը թողել եք, մենակ դու հժում եք։ Սպասի մի հատ, հա, 3 անգամ ասեցի։ 3 անգամ ասեցի, թող մնացածն էլ ասեն։ Այս կողմից հարց կա։ Որ եթե դիմադի տեխնատուներից որևէ մեկը ձեզանից շատ մեծ այն Այո, միանշանակ չեմ միանալու, միանշանակ։ Եթե ինձ հանգարցակի բանդարգեներ, ուրեմն այնտեղից իմ ավականիները անպայման ստանձնելու են քաղաքի ղեկը եւ շարունակելու են ես էլ թեկուզ եթե բանդարգված լինեմ, այնտեղից եմ աշխատելու, հասկանալի։ Այսինքն միանալու հետ կապված ԿՊ-ին միանշանակ մտքերից հանեք։ Հայաստանի Արցախը հանձնողների հետ, եթե ինձ պես տղեն միանում է, ուրեմն իմ արունը սուտ է։ Սարիկ Մինասյանն ասում է ինքը բացարձակ առաջատար է։ Ով է ասում։ Սարիկ Մինասյանը։ Դե կաբրենք է տեսենք։ Մարտուն Գրիգորյանն էլ ասում է կրելու է։ Դուք տեսել եք։ Դուք ընդրա ուրեմն հանդիպումների ժամանակ դուք տեսել եք թե ով ձայն ունի, ոնց ունի, դուք ամեն ինչ գիտեք։ Դե հիմա կաբրենք մի քիչ կտեսնենք։ Պարոն Ղուկասյան, դուք որ ասում եք, եթե ձերը շատ լինի, բայց իրենք միանան եւ քիչ լինի, դուք այդ դեպքում չեք միանա։ Բայց հանուն նրա որ ԿՊ-ն չգա իշխանության, հանուն նրա Գյումրու զարգացման Բայց ինչին այդպես անում, որ ասենք, եթե հանգած մեկը 3-ի ձայները 1-ի ձայների չափ չի լինի։ Ոնց կարող է, այդտեղ քննարկման առարգա կլինի, մենք տեղում կխոսենք, հիմա ես չեմ կարող այս։ Եթե շատ լինի 3-ի ձայները 1-ի դուք քաղաքապետ օրինակ Մարտուն Գրիգորյանը տեղակալ կամ հակառակը։ Ես միանշանակ, եթե իրենք հանգացագենձանից շատ ձայներ հավաքեն, ես ընդհանրապես ոչ մի տեղակալ, ոչ մի բան մենք չենք պահանջելու։ Մենք ասելու ենք գնացեք եւ ղեկավարեք։ Մեր ավականիները իրենց պաշտպանելու են։ Ես այդպես եմ առաջնորդել։ Դուք մանդատը չեք վերցնել, պարոն։ Ես բացատրեցի։ Այս կողմից հարց կա։ վերջինորով տարածել էին ռեստորաններից մեկում ձեր կլկլացող այդ մուղան երջելը, Մուղան։ Ինչի այսօրվա նա վարչապետի կինը բանին ասում էր, Ալիևի կնոջն ասում էր, արի կլկլան մուղամ լսենք, բան անենք։ Գյումրվա երաժշտության մասին է խոսքը, ես պատրաստ եմ, ես լավ ձայն ունեմ, լավ կարող եմ երգել, պարել, ուրախացնել, արտասանել, դա վատ բան է, դա շնորհք է։ Իսկ ովքեր էլ որպես ապրում են, ես ինչ ասեմ դրանց։ Իսկ Մի րոպե սպասեք։ Դա ապտակել չէ։ Դա մեծ ու պզդիկի հարաբերություն է։ Սիրուն, այսպես շոյում ենք, որ ֆալշ մի նվագեք։ Ֆալշ մի նվագեք։ Հա, այդ առանց յարի ով կարող է ապրի, որ օրինակ կարող ես առանց յարի ապրել։ Ասա։ Մի րոպե սպասի, Ապեր ջան, լսեմ, հա։ Դատախազությունը ուսումնասիրում է ձեր հրապարակված ձայնագրությունը, որտեղ դուք Ուրեմն դատախազությունը թող ուսումնասիրի Նիկոլ Փաշինյանի թուրքերեն խոսելը։ Հիմա մենք ինչ ասենք, հիմա նա որ թուրքերեն է խոսում,
Դա չեն ուսումնասիրում, այսինքն ոնց են ասում, այդ ինչ են ասում, արհեստական բանականություն եք ասում, ինչ եք ասում, դե այդպես էլ հասկացեք, թող հետաքրքրվեն, վերջում արհեստական բանականությունը ջրի երես դուրս կեկա, սատիկ, հասկացար։ Բացառում եք, որ կրակոցներ չեն լինելու Գյումրիում։ Ուրեմն եթե դուք չսարկեք, այ դուք լրագրողները, ուրեմն եթե դուք հանգարց լույսը խավար սարկեք, խավարը լույս սարկեք, անպայման կլինի։ Դրա համար Նապոլեոնը սուտ եք խոսում։ Լրագրողները չեն կրակում։ Բացարձակ, սանձարձակ սուտ է, ասեմ ձեզ, ես պալիգոներում, ես կյանքում ընդհանրապես իմ հետ կապված ոչ մեկը չկա, որ ասի, ինձ հետ կապված, կարող է ասեք, Ղուկասյան Վարդանի շունը բռնաբարել է հարևանի շանը, այդ ժամանակ ես կընդունեմ մեղքը։ Երբ որ որդիդ ինֆորմացիան Ինչ տղա ջան։ Ձեր որդու, ձեր եղբոր թորի մասին է խոսում։ Եղբորս թորի մասին է։ Այո։ Բացարձակ խայտարակություն, անչափահաս երեխաների մասին է խոսքը։ Նմանատիպ դեպք չի եղել, այդ ամեն ինչը ընդունված է, ներկայացված է հերթական Ղուկասյան ազգանունի հետ կապված թիրախավորում են ամբողջ ընտանիքին եւ այդ ազգանունը ունեցողներին։ Իսկ հնարավոր է դուք դիմեք Միանշանակ խաբեբաություն։ Խաբեբաություն։ Տեսանյութում։ Երեխեք դուք հասկանում եք, թողեք խոսեմ ես։ Ուրեմն բարձ ասում եմ, բարձ ասում եմ։ Նախ հայրը տղայի տեղը չի պատասխան տալիս, տղան է հոր տեղը չի պատասխան տալիս։ Հետո այդ մեկ երկրորդ հեշտին էլ ես ազգությամբ 170 միայն տղամարդ կա մեր ազգի մեջ։ Անչափահաս երեխաների խնդիրը, որ այդպես դուք ուզում եք բարձրաձայնել խոսել, միանշանակ սուտ է, լկտի սուտ է, վերջում էլ կզգաք, որ իրոք այդպես է, ինչ որ մշտական ներկայացնում եք ու 99%-ը սուտ է դուրս գալիս։ Հիմա հերթական սուտ է այս ընդրությունների րոպեին, ուզում եք ռեյտինգից հետ կապված խնդիր առաջադրել, բայց կտեսնեք, որ ժողովուրդը մի քիչ հետո բոլորիդ, այս բոլորիդ պետք է ասեմ ամոթ ձեզ, որ 25 տարի ընկելեք իմ հետևից, այդքան բան։ Հնարավոր է դուք դիմեք դատարան։ Ուրեմն մինչև ժամը 12-ը 1-ը դուք պետք է ամոթով գնաք Գյումրիից։ Հնարավոր է դուք դիմեք դատարան պատվի արժանապատվության վերականգնման հայցով։ Ես չեմ դիմելու, բայց համապատասխան մարդիկ կդիմեն դատարան։ Միանշանակ։ Դուք չհստակեցրեցիք կադրում ձեր ազգական։ Երեխեք, դուք կարող եք լուրջ հարցեր տալ։ Իսկ ձեր եւ Մարտուն Գրիգորյանի միջև լարվածությունը էլի լկտի սուտ է։ Ինչ լարվածություն։ Լարվածություն Սարքել չկա։ է Երևանը։ Սարքել են մարդիկ, որ ասում է բաժանիր, որ տիրես քաղաքականությամբ զբաղվող շախմատիստները։ Դիտավորյալ, տեսան, որ բոլորս միասին քաղաքում իրար հետ ենք։ Մարտուն Գրիգորյանի հոր եղբայրները Համլետը, մյուսը ին լավ ընկերներն են, լավ եղբայրներն են։ Հիմա սարքեցին այդ ամեն ինչը քաղաքում եւ մինչեւ այսօր ինչ որ երկրում լինում է, սարկում են բաժանիր, որ տիրես։ Ես ոչ մեկի հետ թշնամություն չունեմ, իմ թշնամին Օսմանյան Թուրքիան է եւ Ադրբեջանն է։ Լավ իմացեք, ես հայ ժողովրդի հետ թշնամություն չունեմ, որովհետեւ Աստվածաշունչը ասում է. «Ներիր քո եղբորը, քո ընկերոջը 7 անգամ 77 եւ չգիտեմ ինչքան»։ Ես այդպես այդ ձեզ եմ ներում ձեր սդերի համար։ Ձեզ պետք է ների բան։ Նայեք, այս երկուսն են։ Ուրիշ լրատվություն։ Այս կողմից հարց տա։ Ոչինչ, ինքը ջահել տղա է, կմեզանա կհասկանա։ Ինքը ջահել է, կմեզանա, բան կանի։ Դե ուրեմն ինչ է եղել, Մարտուն Գրիգորյանին ես հանգանում եմ իրենց ընտանիքին աշխարհի տակի լավ բաները, լավ լինեն, առողջ լինեն։ Մտածեն վերին Երուսաղեմի մասին, մնացածը սաղ սուտ։ Իսկ Մոսկվայի որ ընկերոջ մասին էիք դուք ակնարկել։ Որ Մոսկվայի աղջիկ ջան։ Որ ասել եք Մոսկվայի ընկերոջն էլ։ Քո գործը չի, դու այդտեղ մի Այդ Մոսկվայի որ ընկերն է։ այդտեղ մի մդի Սե որ չունես։ Արթնա ես տալիս։ Ժոկ միկրոֆոնը իջացեք էլի։ 3 մետրից էլ է գնում։ Ով որ թալանարել է, թող գնան ու զրկեն, մենք սպասում ենք, դրա համար ուզում ենք, որ ինքը գար, որ երկրի ընդեր կա ամբողջությամբ օֆշորներում գրացված, երկրի ամբողջ հարստությունը մի քանի ընտանիքի ձեռքում է, սպասում ենք, որ այդ մարդկանցից վերցնեն, դարձնեն պետական սեփականություն, ցավոք սրտի տեսնում ենք երկրի 90% քաղաքապետերի վրա գործ են հարուցում, ոնց որ ուրեմն Քավոթյան Նոխազը լինեն քաղաքապետերը, իսկ եթե
Ղուկասյան Վարդանի աշխատածը, որ մենք մշտական աշխատել ենք, բարձրաձայն 100 անգամ ասել ենք, ու այդ բոլոր փաստաթղթերը ներկայացրել ենք, այսինքն ես որ եկեղեցի էի կառուցում մինչև քաղաքապետ լինելը, ես գումար ունեի, ես որ սովետական միության ժամանակ 5 հատ մեքենա ունեի, ու ամեն ինչ ունեի, կոոպերատիվ Սպարտակ ունեի, Գուլբան Ասկեղեն, տրիկոտաժ, հասկացար, հացի գործարաններ, ամեն ինչ, այդ բոլոր քաղաքը գիտի եւ դրա համար ինձ 5 անգամ ձայն են տվել քաղաքապետ եւ 2 անգամ էլ դարել եմ ազգային ժողովի պատգամավոր։ Այս քաղաքի բնակիչները այնքան խիստ են, որ նմանատիպ խապեպաները, որոնք սուտ են խոսում, պատժվում են։ Հիմա որ դու ձեզ համար հարցնեք ժողովրդին, դա ձեզ համար վատ բան կասեն։ Այո, միած չեմ կառուցել, դա կառուցել եմ Սուրբ Նշանը, տղա ջան, գնա մի հատ մտի մոմը որ վառում ես, մի քիչ աբաշխարի դու, մեղք ես։ Հետո ամենափրկիչ եկեղեցի։ Եվ ինչպեսի Գյումրիի համար եք քվեարկելու այսօր։ Այսօր քվեարկելու եմ Իմպեսի որ ապակա ունենա այդ Գյումրին, հավատք ունենա, սիրի իր հայրենիքը եւ իր գրբանի ու որովայնի համար չաբրի։ Այլ աբրի Հայաստանի Հանրապետության եւ Բարձրյալ Աստծո համար։ Всё։ Իսկ դուք Ռոբերտ Քոչարյանի հետ համագործակցում եք։ Ռոբերտ Քոչարյանին հարկում եմ, միասին աշխատել ենք, բայց քաղաքական առումով մենք միասին չենք։ Ես բարձրաձայնել եմ, ես հարցեր ունեմ Ռոբերտ Քոչարյանին տալու։ Ուրեմն երբ իմ հարցերը սպառիչ կլինեն, միանշանակ կհամագործակցեմ քաղաքական առումով։ Բայց աշխատած պահով ես իրեն հարկում եմ, որովհետև իրոք եղել է քաղաքի համար, աղետիկոդու վերականգնման համար եւ Հայաստանի Հանրապետության Արցախի ազատագրման համար արել է այն ինչ որ շատերը չեն արել։ Իսկ ինչ հարց ունեք։ Այդ ձեր գործը չի։ Ոնց մեր գործը չի։ Թափանցիկ չեք, պարոն Ղուկասյան։ Մի վարքան իմ հարցին է պատասխանում։ Իսկ ինչի թափանցիկ չեք, այդ հարցերը տվեք։ Ասենք, հադիկ ձեզ կասեմ։ Հիմա ասելու բան չունեմ։ Ասա։ Ղուկասյան, դուք տեղամասերից մտահոգիչ ինչ ահազանգեր եք ստացել։ Տեղամասերից հիմա գծի հետևից նոր հեռուստատեսությամբ էլ հավանական է արդեն գծել են, որ այնտեղ մի հատ խանութ կա ինչ որ մարդիկ մտնում են այնտեղ, հետո մտնում են քվյա ուրեմն տեղամաս։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Մի հոգի չէ, 2 հոգի չէ, 50 հոգի չէ, մտնում են սիրուն այդ խանութը ու գնում են այնտեղ։ Լրագրողին է խոչընդոտել։ Ուրեմն այդտեղ պետք է մի հատ խորանան։ Կարող է երշիկ են մտնում վերցնելու այս բային, բայց երշիկ ձեռքերը չկա, ոչ էլ հաց կա, բայց ինչ պահ է որ մարդիկ մտնում ու գնում են։ Դուք ճանաչում եք գյումրեցիների, ովքեր ըստ Սարիկ Մինասյանի չեն ցանկացել Արցախում ծառայեն փող են տվել, որ իրենց երեխաները ազատվեն եւ Ղարաբաղը ըստ իրա բաց տեղ է։ Բա իրավական ոլորտը ինչ է անում, եթե այդպեսի մարդիկ կան։ Եթե նմանատիպ հայտարարություն են մարդիկ անում ու իրավական ոլորտը տեղիք չի տալիս, չեն խորանում այդ հարցերի մեջ, ես զարմանում եմ։ Նմանատիպ մարդիկ պետք է քրորեն պատասխանատվության ենթարկվեն, ովքեր որ փող են տվել ու չեն ծառայել Հայաստանի Հանրապետության։ Պարոն Ղուկասյան, ԿՊ-ն ձեզ թիրախավորում է։ Ինչ։ Սարիկ Մինասյանի ԱԱՑ-ական ազդեցությունը։ Այո, ԱԱՑ-ի իր եղբոր ազդեցությունը զգում ենք, քաղաքում լուրեր են պտտվում, մարդիկ ուրեմն տանում են, զգաստացնում են, բան այդպես ամբողջ քաղաքը որ հարցնեք, մեծամասնությունը դա ձեզ կասի։ Դրա համար ես մի 2 անգամ բարձրաձայնել եմ։ Նաև ուրիշ բաներ են ասում։ ԿՊ-ն ձեզ թիրախավորում է անընդհատ։ Գովազդի տանկեր ասում են դուք, եթե ընտրեք Վարդան Ղուկասյանի կրիմինալը հետ կգա, չգիտեմ, ձեզ անդադ է դրա հետ եք կապում։ Այդ որ քեզ հանձնարարել են քոտերերը, սպասի ասել ես պատասխանում եմ։ Ասում եք թողեք պատասխան։ Հիմա դուք վիավորական ձևով ուշքում եք Ես ասում ԿՊ-ն է ձեզ թիրախավորում, ասում է որ եթե ընտրեք Վարդան Ղուկասյանի։ ասել ես հարցը տվել եմ։ Կորեկտ։ Տվել ես հարցը։ Դու ինձ մի չասես, կորեկտ քեզ դու պահի։ Տղա ջան, ես քեզ էլ չեմ պատասխանի։ Ուրեմն այ քեզ ինչ եմ ասում։ Քեզ դա ինչ եմ ասում, էլ չեմ պատասխանի քեզ։ Ուրեմն դու երբ ինձ տեսնում ես, այդ հարցերն եք տալիս։ Այդ նավտալինի հոտը, որ գալիս է, ուրեմն նավտալինի հոտը, հիմա այ մենք թիրախավորել են։ ըստ անունը ինչ է կո։ Ձեզ թիրախավորել են Վահե։ Որը բանն ես կառուցես։ Այդ ինձ չպատասխան։ Ես քեզ չեմ պատասխանում։ Կառավարությունների հետ կապված տեսանյութ էին տարածել, թե ինչպես եք դուք խոստովանում, որ կեղծ արարողներ, կոնյակները շալտվեց ծախել ու դրանով հարստացել է։ Ջան, սիրուն ջան, հանգիստ եղի, բան չկա։ Քեզ էլ կտանք այդ արարողներին։ Որ լավը զգա։ Այն ուրիշ հարցեր կան երեխեք։ Երեխաներ, հանգիստ եղեք, հանգիստ եղեք, հանգիստ եղեք։
Եթե դուք ընտրվեք քաղաքապետ, ինչպես եք պատկերացնում բազմիցս ասել եմ եւս մեկ անգամ ասում եմ ուրեմն տեղական ինքնակառավարում նշանակում է հավաքագրել սեփական եկամուտները եւ ժողովրդի ունեցվածքը ժողովրդի հասանելիքը որը դոտացիայի մաս բաժնով պետք է անպայման երկրի բյուջեից մաս հանում արվի բայց ես անպայման կառավարությանը դադի եմ տալու որ 85 միլիարդ քաղաքից գումար են հավաքում ընդամենը տալիս են քաղաքին 3 միլիարդ 200 միլիոն որ պիտի տան 27-ից 30 միլիարդ դրամ Հիմա դրա համար ես դիմելու եմ, որ ընդրվեցի ավականով, որ իրենց սխալը, եւ չգիտեմ, եթե սխալ են արել կամ ասենք վերցրել են, անպայման ուղեն, եթե ոչ, տալու եմ դատարան, մինչև Եվրո դատարան գնալու ենք եւ կլինի առաջին դեմոկրատական, ուրեմն քայլը, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքապետարանը դադի է տալիս կառավարությանը։ Սա առաջի անգամ է լինելու Հայաստանի Հանրապետությունում։ Ես գիտեմ, որ ինքը ցույց է տալիս իրեն, որ ինքը ինչ-որ դեմոկրատական այդ բաները պահելու է, եթե քաղաքի հետ կապված ինքը ճշմարտությունը տեսնի ու չուրախանա ու դրան չմասնակցի, ուրեմն մենք կմտածենք այլ ձևով իր նկատմամբ։ Իր հետ կոալիցիա կկազմեք Լևոն Բարսեղյանի։ Լևոն Բարսեղյանի հետ էլ կոալիցիա չեմ կազմի, որովհետև ինքը ԼԳՏԲ-ին հովանավորում է։ Ես ԼԳՏԲ-ին, որ ես երկրում ով տրանսգենդերներին եւ մնացած այլասերվածներին ովքեր տեղ են տալիս միանշանակ հայոց եկեղեցին մեր նախնիները դեմ են եղել, ես միանշանակ դեմ եմ եւ չեմ ուզում, որ երեխաները փչանան։ Հաջողություն։ Մանասեի, այո։ Վերջի նռության օրոք, հիմա ուզում եմ հասկանալ գյումրեցիների քվեին եք հավաքագրել Ուրեմն Մանասեի թագավորի հետ կապված, ուրեմն դա շատ կարևոր պատմություն է, Մանասեի թագավորի աղոթքը, Տեր ամենակալը, ես ասում եմ, եւ 50-ական պասին անպայման յուրաքանչյուր հավատավոր քաղաքացի պետք է Տեր ամենակալը անպայման ասի, Մանասեի թագավորի։ Այդ մեր մեծերի, մեր նախնիների խրատներ, Մանասեն չլսեց իր հոր խրատները, որ Իսրայելի ժողովրդի ապրած կյանքին չլսեց եւ այդպիսի ուրեմն պատժի արժանացավ։ Հետո այդ աղոթներով դարձի եկավ եւ 40 ուրեմն խորը փոսի մեջ 40 օր աղոթք էր անում ու հոր այդ փոսը լցվավ 40-րդ օրը այդ երկրի թագավորին Աստված տեսիլքով եկավ եւ ասեց գնա Մանասեի թագավորին հանի բացեցին որ Մանասեի թագավորը կենտանի է եւ այդ հորը լցված է եւ ասեց Տեր ամենակալ Աստված Աբրահամու Իսահակա Հակոբյա եւ Զավագին օծարտարոց ամենակալ Տեր թողս մեղս իմ Պարոն Ղուկասյան, ձեր ընդդիմախոսները ասում են, Վարդան Ղուկասյանին լուրջ մտահոգ գյումրեցիները ձայն չեն տալու են կրկեսի սիրահարները, այսպես ճարտար խոսքի սիրահարները, դուք էլ եք այդ մարդկանց ձայներին միայն հավատնում։ Ով է ասում։ Ընդդիմախոսներից։ Ընդդիմախոսներից։ Ես մեղքում եմ իրենց։ Աստված թող իրանց խելք ու շնորհք տա։ Շատ մեծ է։ Ասա Նարեկ ջան, անունը լավ անուն է, նայ Նարեկից երո չփախնես, ասա։ Եթե այնուհանդերձ այս ընտրություններով չկարողանաք մեծամասնություն ձևավորել, այսինքն ձեզ գյումրեցին այդքան չվստահ ինչ է պետություն։ Կաբրենք կտեսնենք, չեմ հավատա, որ այդպես չլինի, որովհետև ես այնքան բան եմ արել գյումրեցիների համար։ Այս շենքը տեսնում եք, սա կառուցել է Ղուկասյան Հակոբը, իմ պապս, բայց իհարկե ինքը շինարարն է եղել։ Ուրեմն գիմնազիան է, որ Թիրվիզում եւ Բաքվում ու Ալեքսանդրապոլում կառուցվել է շենքը։ Ուրեմն իմ պապիս կառուցածն է։ Ուրեմն ուզում էին երրորդ հարկը քանդել, ես դոշ եմ տվել պահել եմ այս երրորդ հարկը որ պահել։ Եվ այս քաղաքի համար այնքան բան են կարել, որ եթե այդքան բանից հետո պետք է այդպես լինի, ուրեմն ասելու բան չունեմ։ Ուրեմն ողբամ զգես հայոց աշխարհ։ Բայց ձեր ընտրողները ասում են ձայն կտանք Վարդան Ղուկասյանին, որովհետև անշահախնդիր թաղումներ են։ Աղջիկ ջան, որ Ղուկասյան Վարդանին ասում են ով է, ասում են մերել թաղող։ Հիվանդանոցներին տերերնող, ուսանողներին ուսման բարձր մուծող, մարդկանց
Ջերուցման հարցերը կարգավորող, սատարող, սոցիալապես յուրաքանչյուր խնդիրներին օգնող մարդ է Ղուկասյան Վարդանը։ Այո, դուք Տուբիկի պատմությունը գիտեք, Տուբիկի։ Երեխեք, ձեր նպատակը ինչ է, որ ասենք ինձ ուզենաք վարքաբեկել, թե ուզում եք ճշմարտությունը հեռարձակել։ Գիտեք ինչ կա, մինչև ձեր միջից այդ դա չվերանա, երկիրը երկիր չի դառնա։ Դուք այսպես նաստայված եք եղել, որ ինձ վարքաբեկեք, խայդարակեք։ Ամոթ չի օրինակ, ինչ եք դենց պահում ձեզի որ։ Ինչն է պատճառը։ Ձեզ ուղեք, երկիրը ճակատագրական պահի առաջ է կանգնած, այսինքն Գյումրիի ընդրությունը չի սա։ Դուք մի քիչ մաքրվեք, ձեր տերերին էլ ասեք, որ հերիք է սարքեք, այդքան բան։ Սուտ, բացարձակ, թողեք կենան, այ Վարդանիկին կասեմ ձեզ հորնիքս է, հա, բարև ձեզ, Ահա, երեխեք չամ, սուպեր ձանք, մի թողեք երտան կնդրենք էլի էլ ինչ կարգում ես, բանը չեմ Նապոլեոնն եմ, Վարդան Մամիկոնյանն եմ, ընձիտ կան նկարում եք, անցան կնացինք էլի։ Անցան կնացինք, բարև ձեզ։ Սա իմ դպրոցն է, լավ իմաստ է, եկուր։ Այստեղ մենք պապագան ենք, բաբերին, զորերին, խլողներին դպրոցն է, հասկանալի։ Այստեղ ես 10 տարի սովորել եմ։ Այստեղ սովորել եք հավաքի մի քանի հավաքապետ եք, լավ իմաստ է։ Ներողություն։ Այն մեծակը ես եմ նրեցում, ես դրոցի։ Բարև, Այս կոնֆետը չէր առաջ։ Հենց է կոնֆետը, այս Ղուկասյան, բա 10 տարի սովորելուց հետո ձեր քաղաքապետ լինելուց հետո պատուհանները ինչու մինչև հիմա եվրոպատուհաններ չեն։ Մարզպետարանին հարցրել։ Դա քաղաքապետարանի հետ կապ չունի, ես եմ վերականգնել։ Բայց ձեր դպրոցն է, չէ՞, պատվի հարց է, դուք պիտի սովորացնեք։ Ես ես դպրոցի համար այնքան անձնական բաներ եմ արել, չեմ ուզում բարձրաձայնել, հետո մեկ ուրիշ բան ասել։ Ում որ պատկանում է դպրոցները, նրանից հարցրա, ինձ ես հարցնում։ Հիմա կարող եմ ադել ասես թե ռազմական արդյունաբերություն ինչի չեք ստեղծում, պարոն։ Բայց արժե, բայց որ հավատացեք արժե։ ծրագրից մեջ կա։ Ծրագրից մեջ կա։ Հադրեն է նրա գրողների կուլտուրան տեսեք Նրա խախտում է Արգենի լրագրողներ գրանց եք կարդուվարով նոր սեկցիը դարահանում Արգենի լրագրողներ գրանց եք կարդուվարով տեղամասում կուտագումներ չլինեն, խնդրում եմ դուրս Արդեն կուտագում է Խնդրում եմ արգենի լրագրողներ դուրս գնացեք, արդեն կուտագում է Արգենի լրագրողներ դուրս եկեք, արդեն կուտագում է Խնդրում եմ դուրս եկեք, արդեն կուտագում է Գրանցված եք, բայց կուտագում է Չի կարելի, լրագրողներ անանման է, չի կարելի Մի խանգարեք արկը Ընդվայնական արկը մի խանգարեք Ով որ գրանցված չէ լրագրողներից խնդրում եմ դուրս եկեք, կուտագումներ է ասել Ուրա նախագահը մոտենան Նախագահը տեղում է, ծառավարներ ես խնդրում եմ դուք բարի եղեք մոտեցեք Ոչ թե միայն Այս նոր եմ մոտել, հարցնում եմ որտեղ Նախագահն տեղում է, քարտուղարը նստած է, խնդրում եմ մոտեցեք Ես նախագահն եմ ու խնդրում եմ արհեստական Ոչ չգորան արհեստական Ես գոռում եմ, որովհետև չեն լսում Ժողովրդան քվեարկելու է, դուրս գա, մենք էլ իր հետ։ Վերջ, բարի, բայց չի կարելի, չէ, կուտագում է և Երբ որ մի հատ Հաջան Մի ռոպե Չեմ լսում Ժողովուրդ ճանապարհը ազատեք քաղաքացին քվեարկի Հարգելի լրագրողներ
Առաջ մի գնացեք։ Ձեր կտրոնը չկործնեք։